Ազգային անվտանգության ծառայությունն արձանագրելով պետական գաղտնիք պարունակող տեղեկությունների արտահոսքի մի շարք դեպքեր, առաջարկում է պետական գաղտնիքի պահպանման կանոնների խախտման և արտահոսքի համար տուգանք սահմանել, օրինազանցներին սպառնում է տուգանք 50,000-ից մինչև 600,000 դրամի չափով, կախված արարքի ծանրության աստիճանից։ Նախագիծը ներկայացրեց ԱԱՑ տնօրենի տեղակալ Անդրանիկ Սիմոնյանն ու հավելեց, որ գաղտնի աշխատանքներ կատարելիս մասնավոր ընկերությունները ևս պարտավոր են իրենց գործունեության վայրը փոխելիս պատշաճ իրազեկել ազգային անվտանգության ծառայությանը։ Նպատակը պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում, կազմակերպություններում և իրավաբանական անձանց մոտ գաղտնիության ռեժիմի ապահովման մակարդակի բարձրացումն է, այս ոլորտում հնարավոր իրավախախտումների կանխարգելումը, գաղտնի տեղեկությունների արտահոսքին նպաստող պայմանների վերացումը։ Իշխանական պատգամավոր Խաչատուր Սուխյացյանը հետաքրքրվեց, թե ինչպես են պարզելու գաղտնիքի արտահոսքը միտումնավոր է արվել, թե անփութության կամ սխալմունքի հետևանք է։ Պաշտոնյան նշեց, որ կոնկրետ դեպքերում իրավակիրառողը կգնահատի, հաշվի առնելով կատարողի անհատականացնող տվյալները։ Ընդդիմադիր Արթուր Խաչատրյանն էլ հիշեցրեց, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն կոչվող պայմանագրի տեքստին ծանոթանալու թույլտվություն էին ստացել, սակայն Ադրբեջանի բարձրացրած աղմուկից հետո արգելվեց։ Արդյոք դա ինչ-որ ձևի կանոնակարգվում է, թե չէ, ով իրավունք ունի որոշի։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ըստ էության կարգավորվում են այն հարաբերությունները, որոնք թույլ են տալիս անձանց առնչվել պետական գաղտնիք կազմող տեղեկությունների։ Եթե այդ փաստաթղթերի ծանոթանալը մեր գաղտնիության թույլտվության մակարդակից վեր էր, այդ դեպքում այն մարդը, որ մեզ թույլ է տվել ծանոթանալ այդ փաստաթղթերին, պետք է պատժվի։ Կրթության գերատեսչության ղեկավարի ներկայացրած նախագծով էլ առաջարկվում է փորձաշրջանով տնօրենների ներգրավման մեխանիզմներ դնել։ Նախարարի դիտարկմամբ այն հնարավորություն կտա սկսել աշխատանքն այն հավակնորդների հետ, որոնք գուցե այս պահին բավարար կարողություններ ունենալու մասով խնդիրներ ունեն, սակայն անհրաժեշտ պահի վերապատրաստումների և աջակցության պարագայում կարող են լիարժեք իրականացնել այդ աշխատանքը։ Տնօրենների նշանակման գործընթացով առաջ գնալով տեսնում ենք, որ ոլորտում կարողությունների զարգացման բազմապիսի կարիքներ կան։ Իսկ տնօրենների և առաջատնտեսական համակարգողների մասով էլ սահմանվել է քաղաքական զսպվածության պահանջ։ Անդրասյանի կարծիքով այն հանրակրթական հաստատությունները զերծ կպահի քաղաքականացման և կուսակցականացման վտանգից։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։